Եթերում տարբեր կարծիքներ Աննա Դանիելյանի հետ հաղորդման հերթական թողարկումն է բարև ձեզ։ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման ուղղությամբ տարվող քայլերը շարունակվում են։ Ինչպես գիտեք, բանակցությունները սկսելու համար կողմերը ներկայացրել են իրենց առաջարկությունները։ Օրերս Բաքուն հայտարարել էր, թե մեջբերում եմ Հայաստանը համաձայնել է հարաբերությունների կարգավորման իրենց օրակարգին, որտեղ Ղարաբաղի կարգավիճակի մասին ոչ մի խոսք չկա։ Բացի սա, ըստ իրենց մեկնաբանության, բրյուսելյան հանդիպման ժամանակ պայմանավորվածություն է ձեռք բերվել այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի շուրջ։ Երևանը հակադարձել է Ալիևին և կոչ արել մեջբերում եմ չտորպեդահարել արկա ձևաչափում ընթացող քննարկումները։ Թեմայի վերաբերյալ այսօր տաղավարում զրուցելու ենք ՀԱԿ կուսակցության վարչության անդամ Արմեն Խաչատրյանի հետ, բարև ձեզ, և Հանուն Հանրապետության կուսակցության քաղաքական խորհրդի անդամ Արտաշես Խալաթյանի հետ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բանակ շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Հասկանանք հետևյալը, ըստ ձեզ ուր է գնում Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման պրոցեսը, խնդրեմ։ Ես կարծում եմ, որ այսօր ընթացող բանակցությունները հայկական կողմը բավական իրատեսական է գնահատում և ըստ էության տարանջատվում են բանակցության հետևյալ հիմնական ուղղությունները. Արցախի կարգավիճակի հարց, հայ-ադրբեջանական սահմանի դելիմիտացիա և դեմարկացիա և տարածաշրջանային կոմունիկացիաների ապաշրջափակում։ Փաստ է, որ այս երեք ուղությունների մեկտեղումը անխուսափելիորեն փակուղու մեջ կմցնի բանակցությունները և հայ-ադրբեջանական հարաբերությունների բարելավման և տարածաշրջանային խաղաղության հաստատման նպատակով հարկավոր է այս երեք ուղությունները տարանջատել և հաշվի առնել այն միջազգային կոնյուկտուրան և Հայաստանի և Ադրբեջանի միջև հնարավոր կոնսենսուսի հասնելու իրական հնարավորությունները, իսկ դա նշանակում է, որ այսօր ամենաիրատեսականը դա տարածաշրջանային կոմունիկացիաների ապաշրջափակման շուրջ համաձայնության հասնելն է։ Մյուս երկու հարցերով՝ սահմանազատում, սահմանագծում և Արցախի կարգավիճակ, ուրեմն մոտ ապագայում հաջողության հասնելը իրատեսական չէ, և ընդհանրապես միջազգային փորձն էլ հուշում է, որ հատկապես այս երկու հարցերը պետությունների միջև տարածքային վեճերի պարագայում ամենախնդրահարույցն են և հնարավոր Արցախի հարցը մենք որպես տարածքային վեճ չենք ընկալում, դա արցախայերի իրավունքների մասին է։ Ճիշտ է, բայց երբ մենք դիտարկում ենք հայ-ադրբեջանական հարաբերությունների տիրույթում, խոսքը վերաբերում է տվյալ պարագայում հայերով բնակեցված տարածքի, այո, կարգավիճակի հարցն է, որը դրսևորվում է բնականաբար ինքնորոշման իրավունքի իրացման միջոցով, բայց երբ մենք դիտարկում ենք դա ավելի լայն հայ-ադրբեջանական հարաբերությունների տիրույթում, դա, այո, տարածքային հարց է, որը որ տվյալ պարագայում իհարկե ինքնորոշման իրավունքի միջոցով է դրսևորվելու, բայց այդ հարցի կարգավորման հետ կապված, այո, կողմերը ունեն բնականաբար հետպատերազմյան փուլում այնպիսի բևեռացված պատկերացումներ, որ դրա վրա այսօր ծանրանալը և բանակցությունների ելքը պայմանավորել այս հարցի շուրջ կոնսենսուսի հասնելով նշանակում է ի սկզբանե բանակցությունները տանել փակուղի, և բնականաբար դա այսօր չի բխում և Հայաստանի, և Ադրբեջանի, և ընդհանուր առմամբ տարածաշրջանի շահերի։ Շատ լավ, դուք ասում եք, որ մեզ համար այս պահին առավել շահավետ է, որ այս երեք ուղությունները տարանջատված լինեն միմյանցից, որպեսզի իրար չխանգարեն, բայց տեսեք, այն առաջարկները, որոնք ներկայացվում էին Ադրբեջանի կողմից, դրանց հակադարձ պատասխանները, որոնք տվել ենք մենք արդեն հայկական կողմից, դրանք պիտի դառնան հարաբերությունների կարգավորման հիմք։ Այսինքն, դուք ո՞նց եք պատկերացնում սրանց տարանջատումը, եթե այդտեղ նաև մեր կողմից ավելացվել է, որ Լեռնային Ղարաբաղի հայերի իրավունքները եւս պիտի ազատությունները, իրավունքները պիտի հարգվեն և նաև կարգավիճակի հարցը պիտի հստակեցվի։ Տեսեք, քաղաքական առումով իհարկե դրանք մեկ փաթեթի մաս են, այսինքն որպես քաղաքական մեծ հիմնահարց դա մեկ փաթեթ է։ Խոսքը բանակցությունների մարտավարության և բանակցությունների արդյունքների իրավական ամրագրման մասին է, այսինքն այլ կերպ ասած, խոսքը գնում է հետևյալի մասին, գոնե իմ որպես նաև իրավաբան մասնագետի տեսանկյունից հետևյալի մասին է խոսքը. Կնքվում է խաղաղության պայմանագիր, հաստատվում են դիվանագիտական հարաբերությունները Ադրբեջանի և Հայաստանի միջև, դրա հիման վրա տեղի է ունենում հաղորդակցության ուղիների դեբլոկադա, ընդ որում դրա վերաբերյալ արդեն իսկ բնականաբար գործում է հանձնաժողով, որը որ զբաղվում է տարածաշրջանային կոմունիկացիաների ապաշրջափակմամբ ադրբեջանական, Հայաստան-Ադրբեջան-Ռուսաստան ֆորմատով, իսկ մնացյալ երկու հարցերը դրան զուգահեռ շարունակում են բանակցվել՝ Արցախի կարգավիճակի հարց և սահմանների դելիմիտացիա և դեմարկացիա։
Այսինքն այդ բանակցությունները շարունակում են, դրան զուգահեռ արդեն նորմալացվում են հարաբերականորեն հայ-ադրբեջանական հարաբերությունները, բնականաբար նաև մեր միջազգային գործընկերների գործուն աջակցությամբ, որպես իմ ասացի նաև հիմնավորում կարող են բերել օրինակ Հնդկաստանի և Չինաստանի օրինակը, երբ Չին-Հնդկական սահմանը մինչ օրս դելիմիտացված և դեմարկացված չէ, սակայն դա չի խանգարում կողմերին առևտրատնտեսական փոխշահավետ հարաբերությունների մեջ լինել միմյանց հետ, ավելին Հնդկաստանը և Չինաստանը հանդիսանում են Շանհայի միջազգային կազմակերպության, Շանհայի համագործակցության կներեք կազմակերպության և բրիքսի անդամ և մի շարք անվտանգային և գեոտնտեսական նաև հարցերում սերտորեն փոխհամագործակցում են։ Շնորհակալություն։ Խնդրեմ, պարոն Խաչատրյան, Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման որ պրոցեսում ենք, որ փուլում ենք գործընթացի։ Ծանր փուլում ենք, բայց ես ուզում եմ հասկանամ, այդ որ պարոն Խալափյանն ասում է, Խալաթյանն ասում է, կներեք, ճիշտ ուղղությամբ են գնում, ես չգիտեմ ուր են գնում։ Ես կարծում եմ, որ մեր հասարակության համար այս անորոշությունը ես գալիս է նրանից, որ մենք չգիտենք ուր ենք գնում։ Այդ ակնարկներով ելույթները, մի օր շատ հորետեսական, ես նկատի ունեմ պետության ղեկավարի, մի օր ռազմատենչ, մի օր շակերտների մեջ ասեմ, հա, Շուշին դժգույն ու դժբախտ քաղաքա, մի օր մեր բանակը ամենաամենաբան, ես չեմ հասկանում, մենք ուր ենք գնում, ես այս բանակցություններից ընդհանրապես որևէ բան չեմ հասկանում, ես օրինակ մինչև հիմա չեմ հասկացել նշաձողի չեսնելի ինչինա վերաբերվում, որտեվ եթե դա նախկինում ընդհանրապես, հա, ասում էր մշտապես մեզ ներկայացրել են պահանջ, երկրի վարչապետը պետք է հասկանա, որ մշտապեսը 21 նոյեմբերի 9-ից հետո այդ մշտապեսը ընդհատվել է, այն ուրիշ մշտապես էր, հիմա սկսել է մի հատ ուրիշ ընթացք, ես օրինակ չեմ հասկանում մեր պետության արտաքին դիվանագիտության գերատեսչության ղեկավարը ինչ է մտածում, ովքեր են խաղացողները Ղարաբաղի հարցում, որովհետև խաղացողներից մեկի մոտ կանգնած ինքը այլ բան ասում, այն մյուսը հակադարձում է իրան, հետո նա փորձում է արդարանալ, թե ինքը այս նկատումներ, հետո նրանից ասում են, որ դու սխալ գիտեի։ Այս խառնաշփոթի մեջ հիմա ուզում եմ ձեր ասածին մի բանի անդրադառնամ, շատ վտանգավոր բանի անդրադառնամ, այս ամեն ինչի մեջ, այս անորոշության մեջ մենք նորից հույսներս դրել ենք Անկարայի, Բաքվի, Մոսկվայի, չգիտեմ, Վաշինգտոնի ինչ-որ կծկտուր տված տեղեկատվության, որ մենք հասկանանք մենք ուր ենք գնում։ Վերջի ցայտուն օրինակը Միշելի պաշտոնական հայտարարությունն էր, որ հանդիպումից հետո Ալիև Փաշինյան Միշել հանդիպումից հետո, որտեղ շատ վտանգավոր արտահայտություն կար, երբ որ խոսքը վերաբերում էր Ղարաբաղի բնակչության մասին, էթնիկ հայկական բնակչության որոշակի իրավունքների մասին, եթե նշաձողի իջեցումը էսա լինելու, թող խոստովանեմ, որ արդեն լուծել են Ղարաբաղի հարցը, լուծել են ամենավատ տարբերակով, որը երբևէ կարող ենք մենք ամենավատ դերակատարել։ Հենց հիմա Մեկվարկյան, Ղարաբաղյան հակամարտության կարգավորման ի՞նչ հնարավորություն եք դուք տեսնում այսօր, որը չի անում գործող իշխանությունը։ Եթե դուք օրինակ Միշելի հայտարարությունը համարում եք, որ հենց նշաձողի իջեցումն է, թե վարչապետը խորհրդարանում ասաց, որ դա իր սեփական մեկնաբանությունն է։ Մի քիչ այլ կերպ ասեց ընդվորում։ Ընդվորում չասեց, թե որ մասն էր, ասեց, որ սխալ մեկնաբանություններ են եղել, թե չասես, թե ինչի վերաբերյալ։ Հարցի բումբովանդակության մասին։ Եվ հիմա միանգամից չգանք այդ հարցին, որովհետև որպիսի մենք հասկանանք լուծումը կամ հասկանանք հնարավորությունը, մենք պետք է հիվանդությունը ախտորոշենք։ Դուք ասում եք տարածքային վեճ, հենց մենք ախր մեր ամբողջ բան այս խնդրի այս նոյեմբերի 9-ի պատճառը հենց այն է եղել, որ ինչ որ փուլից մենք նախորդ անգամ, երբ որ միասին քննարկման ենք մասնակցում, դուք շատ կարևոր շեշտադրում եք անում, որ ընդհանուր պետությունը քանդեց Ղարաբաղյան պրոցեսը։ Այո։
Հիմա մեր հերոստատիտողն էլ այնց այդ պահից սկսած Ղարաբաղը վերածվել է տարածքային վեճի։ Ու այս դրանից հետո սկսել է մեր մոտ Ղարաբաղի կորուստ, որը արձանագրվել է նոյեմբերի 9-ով։ Եվ հիմա մենք չենք խոսելու լուսման մասին ցավոք սրտի, մենք պետք է խոսենք հնարավոր փրկության հույսի մասին։ Այնց ձեր հարցի պատասխանը հենց է սա, որ եթե մենք սկսենք խոսել Ղարաբաղի խնդրի լուսման կարգավիճակի ճանաչման եւ այլը, այս մասին մենք նորից կգնանք կմտնենք միտեղ, որտեղից նորից աղետի հոտ է գալու։ Մենք այսօր, մեր պետությունը այսօր պիտի սկսի խոսել ու մտածել այն փրկության հույսը գտնելու մասին։ Իսկ այդ փրկության հույսը ես ձեզ վստահեցնում եմ կա։ Արձագանք եք։ Տեսեք, տարածքային վեճ, երբ ասում ենք, բնականաբար խոսքը չի վերաբերում այն հորի ժառանգությանը, որով մենք ստացել ենք Քոչարյանի հատկապես կառավարման տարիներին, երբ Ղարաբաղը դուրս թողնվեց բանակցությունների սեղանից, այլ խոսքը վերաբերում է նրան, որ Հայաստանը որպես Արցախի այս տարիների ընթացքում անվտանգության երաշխավոր եւ Ադրբեջանը որպես նախկին, այսպես ասենք, մետրոպոլիա կամ մայրպետություն, որից անկախացել է ինքնորոշման իրավունքի միջոցով Արցախը, այսօր բանակցում են երկկողմ հարաբերությունները բարելավելու վերաբերյալ։ Եվ այդ համատեքստում բնականաբար մենք ունենք Լեռնային Ղարաբաղ բնակեցված էթնիկ հայերով, որի ինքնորոշման իրավունքի հարցը այսօր հանդիսանում է երկկողմ հարաբերությունների հայ-ադրբեջանական ամենակնճռոտ եւ ներկա պարագայում որևէ կերպ բանակցությունների արդյունքում լուծման ոչ ենթակա հարց։ Հիմա մենք ունենք երկու տարբերակ։ Կամ որը որ ընդ որում ներկայիս խորհրդարանական ընդդիմությունը առաջարկում է նաեւ այդ հայտարարության նախագիծը, որը գալիս է ազգային ժողովի արտահերտնից, նույնպես դրա մասին է, խորհրդանական ընդդիմությունը առաջարկում է բոլոր ձվերը դնել մի զամբյուղի մեջ եւ մեկ փաթեթով բանակցել հայ-ադրբեջանական հարաբերությունները, ինչը որ անխուսափելիորեն բերելու է փակուղի, եւ կա երկրորդ տարբերակից, որն է երկրորդ տարբերակը։ Երկրորդ տարբերակը հետեւյալն է, եւ ես կարծում եմ, որ վարչապետի նշաձողի իջեցման մասին հայտարարությունը հենց դրա մասին էր։ Այլ հարց է, որ ես կարծում եմ, որ արտաքին գործերի նախարարությունը պետք է ավելի նախանձախնդիր կերպով փորձեր բացել այդ փակագծերը եւ թույլ չտար որևէ թերասացում կամ տրանթերցում այս հարցի շուրջ։ Միշտ բոլոր բանակցային փաստաթղթերում, բացի ընդհանուր պետությունից, որտեղ դա լրիվ այլ կոնցեպտ էր, խոսք է գնացել Ղարաբաղի միջանկյալ կարգավիճակի մասին 1997 թվականին, դրա մասին ուղիղ որպես եզրույթ նշված չէր, բայց բանակցային ամբողջ տեքստի, հա, այդ նախագծի սկզբունքների նախագծի ընթերցումը դրա մասին է խոսում, Մադրիդյան սկզբունքներ, Կազանյան փաստաթուղթ եւ այլն, Պրահյան գործընթաց, դա ամբողջը այդտեղ այս կամ այն կերպ խոսք է գնում մինչե վերջնական կարգավորումը Ղարաբաղի միջանկյալ կարգավիճակի մասին։ Այսօր հետ պատերազմյան շրջանում, քանի որ մենք ունենք փոքրինչ փոփոխված իրողություններ կամ փոքրինչ չէ, էապես փոփոխված գեոքաղաքական նաև իրողություններ, միջանկյալ կարգավիճակը այսօր ենթադրում է Ղարաբաղի ներկայիս ուրեմն մասի, որտեղ որ շարունակում են բնակվել մեր հայրենակիցները, կարգավիճակի փաստացի իրողության ֆիքսում, այդ թվում խաղաղապա որոշակի առաքելության նաև աջակցությամբ, ներկայիս իրավիճակի ֆիքսում անորոշ ժամկետով, այսինքն փաստացի դեֆակտո Լեռնային Ղարաբաղը շարունակում է լինել անկախ իր պետաիշխանական մարմինների համակարգով, դրա մասին այսօր որևէ կերպ այդ հարցը չի պայմանավորում հայ-ադրբեջանական հարաբերությունների բարելավումը, եւ երկրորդը, դա էլ ավարտեմ, կողմերը ֆիքսվում են այն հարցերի վրա, որոնք այսօր հնարավոր է պրակտիկորեն լուծել։ Դա նախ եւ առաջ տարածաշրջանային կոմունիկացիաների դեբլոկադան է, դիվանագիտական հարաբերությունների հաստատումը բնականաբար, եւ մնացած կնճռոտ հարցերի լուծումը, այսպես ասենք, փուլային փող վստահության որոշակի մտնոլորտ հաստատելուց հետո փուլային եղանակ։ Շատ լավ, պարոնակ, տեսեք, մենք ասում ենք տարանջատենք, մի կողմն էսպես ասում, մի կողմն ասում ենք արքավիճակ կթողնենք ապագային, բայց Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների խնդիրը հենց Արցախի հարցն է։ Ոնց է հնարավոր առանց Արցախի հարցի կարգավորման Հայաստանի եւ Ադրբեջանի հարաբերությունները կարգավորեն։ Գուցե հնարավոր է, ասեք, տարբերակներ կա։ Նայեք, տեսեք, Ադրբեջանը որպես հարցի խնդրի լուծում առաջադրել է շատ կոնկրետ 5 կետեր։ Շատ կոնկրետ
դրանք բացառությամբ 1-2 բառի պետք էլ չի բացել, բացատրել, որտեղ կարդում ես, հասկանում ես։ Դրա դիմաց Հայաստանը առաջադրել է 6, հակադարձել է 6, դրանք առաջարկներ չեն, հա, ես իսկան հասկանում եմ, որտեղ շատ կոնկրետ որևէ բան չեմ տեսնում այդ 6-ը կետերի մեջ։ Երրորդ կետը կա Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հստակեցում, Արցախահայերի իրավունքների ազատությունների խնդիրների կարգավորում, ապահովում։ Ադրբեջանը հստակ իր առաջարկներով ասում է, որ Հայաստանը պետք է ճանաչի Լեռնային Ղարաբաղը որպես Ադրբեջանի հանրապետության մաս։ Թղթի վրա որտեղ է գրված դա։ 5 կետերի առաջի կետի մեջ։ Գրածը տարածքային ամբողջականության ճանաչում, բայց այդտեղ գրված չի, որ Արցախը պետք է ճանաչվի Ադրբեջանի կազմում։ Ուրեմն, եթե ունեք ձեռքի տակ, հենց հիմա հրապարակեք ու կտեսնեք, որ այդ հարցը կվերանա, որտեղ ձևակերպումը այնքան հստակ է տվել Ադրբեջան, ինչ պիտի անենք մենք։ Մենք նույնքան հստակ պիտի ասենք, որ Լեռնային Ղարաբաղի կոնֆլիկտը այս պահին առկա է, եւ Լեռնային Ղարաբաղը չի կարող լինել Ադրբեջանի ենթակայության տարածք, որտեղ դա ուղղակիորեն կսպառնա Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ուրեմն անվտանգությանը, ընդհուպ մինչև կյանքի անվտանգությանը։ 6 կետերից որևէ մեկի մեջ մենք չունենք այս հստակ դիրքորոշումը։ Որպեսզի այդ հստակ դիրքորոշման մենք գանք, մենք պետք է հասկանանք, որ Լեռնային Ղարաբաղի հարցը այսօր չունի, ես համաձայնում եմ, որ այս փուլում չունի այդ լուծում, բայց մենք դի Ադրբեջանին, Հայաստանի կառավարության արտաքին դիվանագիտության պատասխանատուները պետք է Ադրբեջանի բերեն, հասցնեն այդ կետին, որպեսզի երկուսն էլ ասեն, որ որտեղ լավ, ենթադրենք, օրինակ, ենթադրենք, վաղը Նիկոլ Փաշինյանը ստորագրում այդ 5 կետի տակ, Ադրբեջանը ինչ է անում։ Այդ ժողովրդը, այդ 150 000 մարդը Լեռնային Ղարաբաղում չի ընդունում Ադրբեջանի իշխանությունը։ Դա ապստամբ մի հատ շրջան է։ Չի ընդունում այդ պետության իշխանությունը, ազդեցությունը այդ տարածքի վրա։ Ինչ են անելու։ Բնաջնջելու են այդ ժողովրդին։ Այսինքն, այս իրավիճակում Հայաստանի իշխանությունները պիտի գնան այո փուլային լուծումների։ Բայց որպեսզի այդ ամենը շատ ռեալ լինի, ես կարծում եմ, որ թիվ 1 խնդիր, որ պիտի լուծել, 1 կետանոց պայմանագիր կամ պայմանագիր 1 սկզբունքի վերաբերյալ, դա պետք է լինի ուժի կիրառման բացառումը կամ դրա սպառնալիքի բացառումը։ Երկուսը կհամաձայնվեն սրա շուրջ, որ որևէ կրակոց չի լինելու, ընդ որում պիտի պահպանեն դա։ Խնդրի լուծումը կսկսի կամաց-կամաց առաջ գնալ, ճանապարհներ կբացվեն, ես չգիտեմ, սահմանազատում ու դեմարկացիա ու դելիմիտացիա կլինի այդ ամբողջ ընթացքում 5 տարի, 8 տարի, 20 տարի, կտևի շատ երկար, ամեն դեպքում դիարվի, չի տևի, կարճ կտևի այդ պրոցեսները, ավելի արագ կգնանք խնդրի լուծման։ Շատ լավ, պարոն Խաչատրյան, քանի դեռ թշնամանքի մթնոլորտը կա այս երկու պետությունների բոլոր մակարդակներում, ես նկատի ունեմ հասարակության ցածր շերտերից սկսած մինչև իշխանության բարձրագույն օղակներ, չի կարող լինել որևէ կարգավորման փաթեթ, որը արդյունքում չի տանելու կոնֆլիկտի։ Դե հիմա այստեղ կա պարադոքս։ Գործող իշխանություններին մեղադրում եք, որ չի նշվում հստակ, որ Արցախը չի կարող լինել Ադրբեջանի կազմում, կարգավիճակի հարցը պիտի թողնվի, բայց մեղադրում եք նրա համար, որ իրենք հիմա փորձում են կարգավորել կամ բանակցություններ տանել, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունները կարգավորեն։ Ընդհանուր առմամբ սա է այն մտողը, որ կա հիմա Հայաստանը դիմադիրեն շուրթեից ընչող։ Ես չեմ արել այդ արտահայտությունը, որ Լեռնային Ղարաբաղը չի կարող, հենց որ հարցը դնում ենք, որ Արցախը Հայաստանը եւ վերջ։ Արցախ այլ Արցախի անկախություն այլ ընդրանք չունի եւ վերջ կամ։ Դուք մի քիչ առաջ ինչ ասացիք, մեր կետերի մեջ Հայաստանը ինչ պիտի գրեր։ Ես ասում եմ, կհստակեցնեք, կհիշեցնեք նորից, որ այդ հարցի լուծումը վերջնական լուծումն է։ Պետք է թողել հետագայում լուծելու համար սերունդներին։ Գուցե 50 տարի, գուցե 100 տարի հետո։ Այսինքն, էլի մնում եմ այն տրամաբանության մեջ, ինչը մշտապես առաջարկվել է Ղարաբաղ 94 թվից սկսած մինչև 19 թվական առնվազն։ Այսինքն, այս բանը, այդ
հետագայում լուծելու այդ երկրորդ, երրորդ, հինգերորդ փուլ տանելու այս դրամաբանությունը պիտի այսօր պահպանեն։ Շատ լավ, շատ լավ։ Ինչ ենք մենք շահում, եթե ըստ վարչապետի միջազգային հանրության նշաձողի իջեցման հորդորը անտեսում ենք կամ չենք ընդունում։ Ես նորից մնում եմ, բայց պետք է մի հատ հստակեցնենք, ինչ է նշանակում նշաձողի իջեցումը։ Ես օրինակ եկեք հասկանանք նախ, որն է եղել մեր նշաձողը, ոչ այս, ոչ պատերազմ եւ պատերազմից հետո, որպեսզի հասկանանք նաեւ ինչ է նշանակում դրանից իջեցումը։ Արդյոք նշաձողի իջեցում հենց Արցախի անկախությանն է վերաբերում։ Ես կարծում եմ նշաձողի իջեցումը վերաբերում է Արցախի անկախության, այսպես ասենք, շատ արագ կերպով ճանաչմանը կամ հանրաքվեի մոտ ապագայում կազմակերպմանը։ Այսինքն, այստեղ ես կարծում եմ, որ մշտապես եղել է ուրեմն Հայաստանի քաղաքական դասի մոտ, մենք բոլորս ենք ցանկանում, դա այնպես չլինի տպավորություն հեռուստադիտողների մոտ, որ մենք օրինակ չենք ուզի, որ ժոպե առաջ, ժամ առաջ Արցախը հրճակեր իր անկախությունը կամ Արցախի արդեն իսկ հրճակված անկախությունը ճանաչվեր միջազգային հանրության կողմից։ Բայց խոսքը քաղաքական ռեալությունների մասին է։ Հայ քաղաքական դասը երբևէ պատրաստ չի եղել, որոշ բացառություններով քաղաքական դասը ընդունել, որ Արցախի անկախության ճանաչումը դե յուրե մոտ ապագայում հնարավոր չէ լուծել։ Այո, գուցե 50 տարի, գուցե, բայց որևէ մեկը, գրեթե որևէ մեկը պատրաստ չի եղել դա, այսպես ասենք, կոմունիկացնել, հայտնել հանրությանը։ Նշաձողի իջեցումը ենթադրում է Արցախի դեֆակտո կարգավիճակի պահպանում, առանց դրա դե յուրե ճանաչման կամ դրան անդրադառնալու։ Նշաձողի իջեցումը ես այդպես եմ ընկալել, եւ այլ կերպ հնարավոր չէ դա ընկալել, որովհետեւ երբ օրինակ համադրում ենք արտաքին գործերի նախարարության հայտարարությունները, վարչապետի հայտարարությունները տարբեր առիթներով, վերջին հենց Արարատ Միրզոյանի պատասխանը, հա, Ալիևին, հենց դրա մասին էր, որ միջազգային հանրությունը ճանաչում է Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոյությունը, Լեռնային Ղարաբաղի որպես միավորի գոյությունը եւ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների եւ անվտանգության երաշխիքների ապահովման անհրաժեշտությունը։ Ճիշտ է անում գործող իշխանությունը, երբ ասում է կարգավիճակը պետք է բխեցնել իրավունքներից։ Իհարկե, դա հենց բոլորիս կողմից մշտապես հիշատակվող Կոսովոյի քեյսն է։ Իրավունքներից է պետք բխեցնել կարգավիճակը, այլ ոչ թե հակառակը։ Երբ մենք խոսում ենք անջատում հանուն փրկության կոնցեպտի մասին, որի մասին եւ առաջին նախագահն է խոսել եւ հանուն ճշմարտության պետք է ասեմ, ես էլ դեռ 2011 թվականին նման մի աշխատություն եմ հեղինակել, որտեղ որ խոսել եմ դրա մասին, remedial cessation concept-ը հենց իրավունքներից է գալիս կարգավիճակին, այսինքն ըստ էության խոսքը հետևյալի մասին է. նախկին մայր պետությանը, այսպես ասած, որի կազմում եղել է ուրեմն տվյալ ազգային հանրույթով բնակեցված տարածքը, հա, այսպիսի մի տեստ է առաջարկվում, դու պատրաստ ես ապահովել տվյալ ազգային հանրույթի բոլոր քաղաքական եւ այլ իրավունքները, հա, սկսած սեփական ճակատագիրը որոշելուց, այսինքն տեղական կառավարում, մշակութային, ազգային եւ այլ ինքնության պահպանում, լեզու, կրոն եւ այլն, պատրաստ ես արդյոք ապահովել, եւ նախընթաց ուրեմն վերջինիս գործողություններն են դրվում սեղանին, հա, տվյալ դեպքում Կոսովոյում էթնիկ զտումներ են տեղի ունեցել, Ադրբեջանի տարածքում տեղի ունեցել հայերի էթնիկ զտում, Բաքու, Կիրովաբադ, Մարաղա եւ այլն, եւ սանզազերծվել է ըստ էության Ադրբեջանի կողմից պատերազմ իր անկախության համար, իր ինքնորոշման տվյալ դեպքում համար պայքարող, իրավունքների համար պայքարող Ղարաբաղի ժողովրդի նկատմամբ։ Եվ այս համատեքստում ուրեմն նախկին, այսպես, մետրոպոլիայի մար պետության վարկագիծը հաշվի առնելով, Կոսովոյի դեպքում ասել են, եղբայր, չես կարող ապահովել, որտեվ եթե ապահովեիր, ապա նման էթնիկ զտումներ պարզապես չէին լինի, նման խնդիր ընդհանրապես չէին լինի Ադրբեջանի պարագայում։ Հենց դրան ենք մենք գնում, եթե մենք ասում ենք իրավունքները ապահովիր, ընդ որում Ալիևը, այսպես ասենք, ինքնախոստովանական, այսպես ասենք, այլ ասած, ցուցմունքներ է տալիս, ամեն անգամ հերքելով էս խնդիրը, ամեն անգամ ասելով, որ այ մեր երկաթե բռունցքը նորից քիչնի արա, այսինքն ըստ էության մենք բավականին ճիշտ ենք անում, որ այսօր ֆիքսվում ենք իրավունքների վրա, ասում ենք, եղբայր, իրավունքները ապահովել, որևէ մեկը մեր մոտ քաղաքական դիսկուրսում այդ հարցը չի տալիս, բայց ինչպես պետք է Ադրբեջանը ապահովի այդ իրավունքները։ Ադրբեջանը ասում է, ես ոչ մի իրավունք չեմ ապահովելու ըստ էության, այսինքն եթե չես ապահովում, ուրեմն հենց այդ կոնցեպտի շրջանակներում գալիս է հստակ հարց, որ Ղարաբաղի հայությունը չի կարող միևնույն
պետության մեջ լինել Ադրբեջանի հետ, բայց հաշվի առնելով արկա իրողությունները, պարզ ասած, եթե մենք հասնենք արցախցիների իրավունքների պաշտպանությանը, դրանից կկարողանանք նաև կարգավիճակի հարցը առաջ դնել։ Իրավունքների պաշտպանությունը այսօր ոչ այլ ինչ է, քան Արցախի մենք ժամանակի խնդրի ունենք երկրորդ մեկան ամրագրում երբևէ։ Շատ լավ, վերջին մասով համակարծիք եք, թե ոչ կարգավիճակը բխեցնել իրավունքներից համառոտ։ Դե այդ մենք համ պարզ ճշմարտություններ են, այդ նույն Կոսովոն, ախր մենք դժբախտ ժողովուրդ ենք, մենք չենք սիրում սովորել։ Նույն Կոսովոն հո մի անգամից անկախ չի հռչակվել, էլի երկու փուլով է եղել, այն ինչ որ մեզ առաջարկել են, լավ, մենք եկե հասել ենք, մենք ստիպել ենք Ադրբեջանի ստորագրել դրատակ, 97 թվի փուլային տարբերակի տակ Ալիևը դրել է այդ ստորագրությունը, մենք գնում ենք անկախության ճանապարհով, 19 թվին մենք ունեցել ենք այդ շանսը, ես ինչի չկարող վստահել այս իշխանությանը, այսօր այս բանակցությունների, որտեղ ինքը 19 թվին ունեցել է Արցախի ազատությանը ու անկախությունը ապահովելու շանսը, ինքը չի արել, է տարել է աղետի, հիմա ես չեմ հավատում, որ այս բանակցությունը, որ ես չեմ հավատում, որ նշաձողի չեսնելը վերաբերվում էր անկախությանը։ Բա ինչին էր վերաբերում։ Ես տեսել եմ Միշելի հայտարարությունը, որտեղ Լեռնային Ղարաբաղ այլևս չկար, կար Ղարաբաղի էթնիկ բան, ուրեմն։ Հա, բայց Ղարաբաղի էթնիկ հայերը, հայերի իրավունքների պաշտպանությունը ո՞նց պետք է ապահովվի։ Ոչ, Լեռնային Ղարաբաղը ընդունված բոլոր փաստաթղթերում, միջազգային կառույցների բոլոր փաստաթղթերում, այդ թվում նաև նոյեմբերի 9-ից հետո, ամսի 9-ի ու դրանից հետո եղած փաստաթղթերում, Լեռնային Ղարաբաղը նկատի է ունեցվել որպես քաղաքական միավոր և որ կոնֆլիկտի մասը, և իջեցնել նշաձողը մինչև Ղարաբաղի էթնիկ բնակչություն, ես կարծում եմ, որ դա նշաձողի իջեցումը, ու սարսափելի կլինի, եթե ես կամ այդ կարծիք ունեցողները իրավացի լինեն, այստեղ է որ պետք է մեզ բացատրի երկրի վարչապետը, թե ինչ նկատի ունի էթնիկ նշաձողի իջեցում ասելով, որտեվ եթե Լեռնային Ղարաբաղն է զիջում տերմինը, քաղաքական միավորն է զիջում, վերջանում է Ղարաբաղի հարցը։ Պարոն Խաչատրյան, այսօր Ղարաբաղի անկախության հարցում Հայաստանը դաշնակիցներ ունի, ժամանակի Տեր Պետրոսյանը ասում էր, որ չունի, և արկածախնդրության միակ մեր միակ դաշնակիցը արկածախնդրության մերժումն է, հիմա մենք ունենք դաշնակիցներ, թե ոչ։ Որևէ բան այդ իմաստով չի փոխվել, ու դու ամեն ախր դաշնակից դու ունենում ես, երբ որ ճիշտ քայլեր ես կատարում։ Օրինակի համար նորից հետ եմ գնալու, եթե 19 թվականին մենք գնայինք ստորագրման Լավրովյան պլանը, մենք ունենայինք 3 դաշնակից, այդ կլներ Ամերիկան, Ֆրանսիան և Ռուսաստանը, ովքեր մեզ առաջարկում են գնալ լուծման, բայց երբ որ դու չես գնում լուծման, դու ասում ես չեմ լուծելու, դու ոչ թե դաշնակիցներ չունես, դու ընդհակառակը դու հզոր ճշտանաս։ Լավ, եթե աշխարը կամ Հայաստանը դաշնակից չունի միջազգային գործընկերների մոտ Արցախը անկախ տեսնելու, ապա մենք այսօր կարող ենք պնդել անկախությունը Արցախի, թե ոչ։ Ախր նորից կներեք, փորձենք ամփոփել։ Հա, կներեք, դու մենք նորից խոսում ենք մի բանի մասին, որի 30 տարվա ընթացքում դի հասկացած ունենք, մենք անկախ ասելով նկատի ունենք միջազգային իրավունքի սուբյեկտ ճանաչված, չի լինելու այդպիսի բան, բայց մենք կարող ենք խոսել դե ֆակտո անվտանգ ու ազատ Արցախի մասին։ Այո, կարող ենք։ Ներկայիս կամ պատերազմից առաջ ստատուս քվոյի պահպանման տարբերակով։ Այո, այսօր մենք։ Դե բայց 30 տարի չպահպանվեց, 30 տարի հետո ստատուս քվոն տեսանք պահպանվելուց հետո ինչ եղավ։ Թերևս ես ու պարոն Խաչատրյանը, ոնց հասկանում եմ, մի հարցում ունենք ընդհանրը տարաձայնություն, այն է, թե արդյոք գործող իշխանությունը ուներ հնարավորություն կյանքի կոչել 20 տարվա հնության, այսպես ասենք, կարգավորման տարբերակը, թե ոչ։ Ես կարծում եմ չուներ, որովհետև այդ 20 տարվա ընթացքում, նախ 97 թվականին հիշենք մի բան, Ադրբեջանը ջախջախված, թուլացած վիճակում էր, և պատեհություն էր Ադրբեջանի հետ գալ համաձայնության, երբ վերջինիս ու մեր միջև տնտեսական և այլ տարբերությունները այսպիսի հարելի չափերի չէին հասել։ 20 տարի ըստ էության մենք հանցավոր անտարբերություն դրսևորեցինք Ադրբեջանի ուժեղացման փաստի վրա, անգամ ծիծաղում էինք, չէ, այդ նարատիվները ըստ էության մեր զանգվածային թմբիրի տանող նարատիվ էր, այս հազար ներողություն ազերբարանները, մենք եւ այլն, մենք տարածաշրջանի ամենամարտունակ բանակն ենք եւ այլն եւ այլն։ Ըստ էության 20 տարի հետո Ադրբեջանը այլևս համաձայն չէր այն տարբերակին, որը կար 97-ին, եւ պատերազմը ըստիս
անխուսափելի էր, որովհետև այլ հարցը թե ինչպես կդրսևորվեր, ավելի շուտ կլիներ, ավելի ուշ կլիներ, այստեղ այդ խնդիրը չի։ Ադրբեջանը ըստ էության դրել էր Արցախի արցախահայության բնաջնջման եւ Արցախը որպես քաղաքական միավոր ընդհանրապես աշխարհի քաղաքական կարտեզից վերացնելու նպատակ եւ փառք Աստծո, որ նրան ըստ էության վերջին արդյունքում դա չի հաջողվել։ Շատ կարճ ռեպլիկ։ Ես համաձայն չեմ իհարկե։ Ադրբեջանը պատրաստ էր ստորագրել փաստաթուղթը, ու ամենակարևոր է, փաստաթուղթը ուներ իրականացնելու համար երաշխավորներ։ Եվ այդ երաշխավորները ապահովելու էին, որպիսի խաղաղությունը հաստատվեր, այնպես ինչպես այսօր խաղաղությունը հաստատվել է, բայց է հաստատվել է։ Թող ապահովեն, հիմա էլ թող ապահովի։ Եթե հիմա Ադրբեջանը դեպի պարտությունից հետո, երբ որ ամեն ինչ կորցրել ես դրանից հետո, գանա եկե ապահովել են։ Մեզ ինչ։ Չէ, դե ըստ էության մենք մի ուղակի փոքր ռեպլիկան ենք, մենք ըստ էության այսօր ճիշտ է պատերազմից հետո, բայց կրկին այն նույն բանակցային տրամաբանության շրջանակներում են գործում իրատեսական։ Ինչը որ եղել է եւ ըստիս Ադրբեջանը չի ցանկացել դա կյանքի կոչել։ Եվ այսօր կրկին մենք մի պարզ բան պետք է հասկանանք, եթե նորից մենք իրատեսությունից վերադառնանք այդ հայդուկային մտածելակերպին, այդա լիարժեքորեն Արցախը կտանի կործանում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ զրույցին մասնակցելու համար, այսօրվա համար պատրաստել ենք այսքանը, կհանդիպենք։